Շվեդիայի խորհրդարանի անդամներն առաջադրել են թուրք հրատարակիչ և մարդու իրավունքների պաշտպան Ռագիբ Զարաքոլուի թեկնածությունը Նոբելյան մրցանակի համար։ Զարաքոլուն արդեն 3 ամիս է գտնվում է անազատության մեջ, մեղադրվելով ահաբեկչական կազմակերպությունների հետ կապ ունենալու մեջ։ Ռագիբ Զարաքոլուն նաև բելգիայի հրատարակչության տնօրենն է, որը մի քանի գիրք է հրատարակել հայոց ցեղասպանության մասին։ Երևանում այս պահին 0-15 աստիճան է, ծանոթացեք եղանակ տեսանը ամբողջ Հայաստանում։ Ազգային ժողովի պատգամավոր Լիլիթ Գալստյանը բաց նամակ է ուղարկել Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին, որում իր դժգոհությունն է հայտնում, որ Աբովյան փողոցից ապամոնտաժված կրպակներն ու տաղավարները տեղափոխվել են Մաշտոցի Պուրակ։ Մի շարք հարցեր բարձրացնելով Լիլիթ Գալստյանը գրում է. «Սիրելի եւ հարգելի քաղաքապետ, դուք որ ապացուցեցիք, որ կարելի է պահպանել Ավան համայնքի կանաչ եւ քաղաքակիրթ նկարագիրը, միթե կաշկանդված եք մայրաքաղաքին նվիրել հանգստի մի փոքրիկ կանաչ տարածք»։